Vacho. Ai tăcă vacho. Artnați. Ce zic ce rau? Vacho, gând, ce s-a sus? Ach, ce chez asi zen mitur. Ora țar ghișer nici masel chez. Ghișer? Ha, spasi, hela. Ești ինչ կնանին քոտ մասին էիր խոսում, հա? Ոյ խանդը քո բուդիլնիկն է, սառը ջուրա գլխի թափած. Ոչ տարիքիս ես նայում, ոչ ի վիճակիս. Մի պոտ խանդը մտնում մեջդ շանթահարվածի պես վեր ես թռչում. Ուրիշ կնանի քոնց մոտ քեզ ջահել ջիվանի տեղ ես տանում. Այդ բացի ինձնից ետում ես տեսել. Որ գիշերը բարձին դնի գլուխը 7 հերաս տեսնի։ Լաշխարի բանին նա է։ Ես իրան գիշերն ինչ կարևոր բան եմ ասել, ինքը ինչ մանրուք ա մտապահել։ Աղջիկ, ես չասի, որ չեմ ուզում կրակեմ, որ նորից խավարում լինի, որ ոչ մի ուղությամ սամալոր չտրճի։ Որ ինչ։ Այսօր չգնա, վաղը դու իզուր էլ քեզ կոտորում ես։ Ով չգիտեմ խաթուն, ինձ թվում է, որ գնացին իմ ամբողջ կյանքն իզուր ա եղել։ Բաչո ջան, մի խորացի, կգնան էլ կգնեն։ Դու վերկաց, վերկաց, վերկաց պարտականություններդ կատարի, յա, ուշաց արե։ Յա, էդ ով էր։ Տղետ էր, ով էր։ Ծրագրերս խափանեց։ Հավերը ծուղրուղու են սկսեք անչել։ Նան, ինչ հապատել, ինչ ես տենց գորգորում։ Չես լսում այ հավ։ Հավերը ծուղրուղու են կանչում։ Ավելին, այնան, ինչ ես վիրավորում աստղիկին, հարսը ինչ ասեց, որ նեղանն ես։ Ոչ թե հարսս, այլ հարսիս հարսը։ Եկի մատ ախարնվ է, ես որ ես պատմության վերջի օրնա, հա, վերջնա։ Այնան, ես որ ես էլ քեզ չեմ հասկանում, ինչի վերջնա, հա, նախընտրական շրջանի։ Բարեկներն իրանց ակլոր են կարծում, վայ մեզ։ Կործանում ու անկում։ Հիմա ինչ, կոֆե բերեմ կեսուրիս կեսուր, թե չբերեմ։ Եսօր վերջի օրնա։ Դավաճանություն, ուվ։ Злые духи и беды, хвори и напасти, забейте свои норы и не вылезайте, а то бошки вам поотрываю. Здравствуй, свет Божий! Здравствуй, новый день!
Ai vacho, în carapetă s-a închis cănața. Le mi ver, te se tu vei rata. Bă, cracov nu ver. Ai, ce zi, bă, ce zi, și nu port să închis. E tu, bă, bă. Ia. Vera, Jan, băi, tanelu, bă, n-am ura numesc. Ha? Кто видел, чтоб женщина угрожала зло? Ты хоть тагамар тут завели тагамар, честь? Извини, папа. Я просто перед отъездом хотела стать частью твоей сказки. Если б ты видел, как я разогнала злых духов. Я же здесь родных людей оставляю. Как я могла так уехать? Вера! Вот сейчас гажвали, сейчас оно. Şan ahçıkı vorsan jıptıma sirtı skoturum aile. Bolşe nikagda tak ne delay. Բարի օր ձեզ։ Բարև։ Էս ինչ գործիք, էս ինչ չապու ձև եք անում։ Բարի օր, միստր Քերի, բանակից քեֆը պալատ կրեն խփում։ Ինչի ձեր տանն ինչ ա եղել, որ քեֆը ցտեղ ես անում։ Քոչ որ ոչ եք, որ պալատ կա եք խփում։ Աներս հիվան պարկած է, ասենք չխանգարենք։ Դրա համար էլ պալատ կա ենք խփում։ Աներոջ մասին մտածողիս դես։ Լսի Արսենես, Լարսենես, ինչ ես։ Երբ ես ռադդ քաշում ստեղից։ Բայց ինչի այդքան կոպիտ, որ ուստա Միսակ։ Դու հլա կոպիտը չես տեսել։ Երբ ես քոչում, այ քոչվոր։ Դու ես քոչվոր, չեմ կարկի խոսա։ Բայ ինչ ես, նստակյաց ես։ Եվրոպայից էլ վռնդեցին, էլի տեղդ չես կարում հանգիզ նստես։ Անունդ էլ փոխեցիր, ազգանունդ էլ փոխեցիր։ Հակու գործնա, կարողա ուզենաս ազգդ ու սեռդ էլ փոխես։ Բայց այս մարդկանց ու իրանց տունը հանգիստող։ Դու քեզ ինչ է, դու ով ես, որ խառնվում ես մեր ընտանիքի գործերին, հա։ Ո՞նց է քեզ ինչ։ Ինքը քերի Միսակն է, բա դու ով ես։ Դե որ ես ով եմ, Քերի Միսակիդ հետ էլ էս պալատկենք խփես, ու թող Քերի Միսակը դել քեֆի ծախսերն անի, ես գնացի։ Հլա մի րոպե ոտդ կախքցի, հետո նոր տզոտած կգնաս։ Այս տունը դու չես կարածախես, որովհետև գրավա դրված, ու արմոյի համար տրակտորա վերցված։ Այդ քուտուն ծախելու, այս մարդկանց բնավեր դարձնելու քուցրագիրը փուչա, դու ուրիշ բան մտածի։ Ու կմտածեմ, ես ձերս քոսոտ գյուղում ապրողը չեմ, եղավ։ Ինչ ես քանդում արմո։ Եբա ինչ անենք, թող ենց գնա, ձել ոնց եմ քեֆանում, փողել չունեմ։ Դու պալատք է ձգի, մի բան կմտածենք։ Են մեր գոջին քեզ փեշկեր։ Մոտս էլ են մեր ընդհանուր փողից, վերքի եկամուտից փող ունես ստանալու։ Արածը դվարի համար էլ առանձին։ Տանել ահագին մթերք կա նշան դրեքի համար։ Եկը բերենք, կարգին քեփ կանենք։ Վարմոյի պես տղա ենք ճանապարհում մեր բանակ։ Բամո։ Միսակ Քերի։ Բանշան դրեքը։ Նշան դրեքը էլի հետաձգվեց։ Ու էլի քո բախտը բերեց։ Միսակ Քերի, ապրես, ապրես, որ խնդրանքը չմերժեցի, Միսակ Քերի, ապրես, ապրես, Միսակ Քերի։ Այ արմո, էլի ուղեղիդ պոմպը օդ քաշեց։ Նշան դրեքը ես չեմ հետաձգել, այս անգամ արշակի ուզածով եղավ։ Ոչինչ, ոչինչ։ Ասմա
Ընտրության օրով ինչ նշան դրեք։ Ճիշտ է ասում, բա ընտրության օրով ինչ նշան դրեք, քերի միսակ։ Այ քերի միսակ որ կարողanak տես մի 2 տարի հետո ձգեք, չէ՞, մինչև բանակից գամ։ Այդ ժամանակ լրի ուրիշ բան կստացվի, է։ Լսի տղա։ Քո կարծիքով ես քորեմ, խուլեմ, հետ կտացակ չունեմ։ Կարինեն ուրիշի է սիրում։ Ու եթե քո ես բանակ գնալը չլներ, այսքան երկար չէի խոսի քեզ հետ։ Դու բարով խերով գնա ծառայի հետ արի, ու եթե աշխատասեր եղար, խելացի, ես քեզ համար անենց մի հարցնացու գտնեմ, որ բոլորի բերանը բաց մնա։ Ամեն մարդ իր բախտն ու ճակատագիրն ունի, Արմոն ջան։ Կարինես, Կարինես ուրիշի բաժին։ Արից, գնացիք։ Տավերք, ես պարտության պրծնենք գնանք ընտրությունների, սրանք մեզ զալ ենք տանը։ Սամսոն, դու ում ես ընտրելու, Արշակին, թե Կարայանին։ Ես ու խելար չեմ, իմ անունը թողնեմ ուրիշին ընտրեմ։ Դե որ այդպես ա, ասա մենք էլ քեզ ձայն տանք էլի։ Բա իհարկե, բա մեր հալալ զուլալ ընկերոջը թողած որ չենք գնալու այն երկու թույներից մեկին ընտրենք, ինչ չեմ ասում։ Աստված քեզանից հեռու պահի, Սամսոն, ասենք ընտրվեցիր, գյուղի համար ինչ ես անելու։ Դե հրաման կտա, որ արավոտը արևը դուրս գա, իրիկունը ռատի քաշի գնա, հրաման գտա, որ գետերն երկու ապ դառնա, բա, մեկը աջ, մեկը ձախ, չէ Սամսոն։ Էդ ինձ քաշնազարի տեղն եք դրել, հա։ Ախպեր, ես որ Սամսոնից տեղ ելնեի, առաջ ես գյուղի անունը կփոխեի։ Մուսիկովանի տեղը կդնեի Սամսոն Աշեն, լավ չի։ Իմ առաջին հրամանով ես փոփոխելու եմ հողի հարկը։ Ով որ քիչ երեխա ունի, պիտի շատ հարկ վճարի, քան նրանք, ովքեր որ շատ երեխեք ունեն։ Մոլոդեց, Նուշիկովանից հեռացողներին արգելելու եմ առանց տունն ու տեղը հողամասը վաճառելու հեռանալ։ Ախպեր, տակ եմ տալիս, տակ, յուղում մարդ չի մնացել, առևտուր չկա, թող իրանց այդ ծախած տների տեղը մարդիկ գան, որ ես էլ մի քիչ եկամուտ ունենամ էլի։ Հա, ճիշտ էլ կանես։ Հա, բա մեր համար հեչ բան չես մտածել։ Մտածել եմ, բա ոնց։ Հա, հա, ուրեմն Նուշիկովանից հեռացած ձեր ազգական բարեկամները ձեզ ուղարկվող գումարները պիտի կրկնապատկեն, դե որ դուք վճարունակ դառնաք, հա, հակառակ դեպքում իրանց տներն ու հողերը պիտի նվիրեն ձեզ։ Ախպեր, մենք հո իրանց տների ձերի պահակը չենք։ Հայլ, լավ կլինի այդ օրենքի առաջին մասը լինի, մենք մեր հողերի ձեռն ենք կրակն ընկած, նրանց ինչ ենք անելու։ Բոլորի տաշկը լուս, բոլորի տավետիս, բոլորի սերերն ու մերերը հարություն են առել ու ընտրության են մասնակցում։ Հը, հերթս չասավ, քանի սահաշիվը։ Լսի, իմ ապո Նահապետի անունն էլ կար։ Դո Նահապետն էլ կար, Նահապետի հերնում էլ։ Սամսոն, այ Սամսոն, Նահապետի ծնողները Երդրումում չեն թաղված, այդ սահմանը ոնց են անցնելու, ով է նրանց թողնելու, հա։ Լավ, լավ, վեր կացեք, գնանք, տեսնենք Կարայանը քանի մերելի ներգաղթա կազմակերպելու։
Ну вот и все. Сэм, верчи гану на кире. Карапеджа. Ко-ко-ко врам, не спартакану сюнептану. Эй, сам вилиш чанки тухтунга, или? Эн кёрпес метка. Эн сартерин чи димана, бамбору чуна. А ты мама, вот чью зону, лунц, джампен, а? Вот чью зону. Воску сарель, постацар, каши циртарель. Вот старель, лесне цель угарь. Самвеле хасун марта. Инка стегеле апле, нам дегеле апле. Э, вот чью зону, вот зоров, чем угарь кюлю. Ах, пересин чекано. Лесин шпаниек. Асторен им пайкар низур эхел. Им ахтана капарту цюна эхел. Умер арач хагацум нел. Аханджа эхел. Че? Че? Ես դես պես ուրացող չեմ լինի, ու չեմ ասի, թե զավակներ չունեմ, որ իմ զավակներն իմ արունը չեն ժառանգել, որ գնչույի արուն ունեն, գաղտական է հոգի ունեք է։ Վերջ, ես գնում եմ ստեղից, ձեր հարևանները ավելի հարազատ են ձեր համար, քան թե ես։ Պաչես իմանում, որ մոտիկ հարևանը հեռու բարեկամից լավն է։ Ես եմ հեռու բարեկամը, ուրեմն ես իմ ճամփի ծարսի փողերից տամ իրա բանակի քեֆի համար, որ ինձ ասի բա դու ով ես, այ մարդ, ես էլ ստեղ մնացողը չեմ, հոգնել եմ արդեն, տո զզվել։ Հելը մի ռոպե, այդ ճամպի ծախսի փողերը, որ ասում ես, դարը քրդիքով ես հաստակել, հա? Լավ էլի այդ պապ, մի ռոպե, ուր ես գնում Արսեն, Երևան? Հա, սկզբում Երևան, հետո ավելի հեռու, Եվրոպա։ Բա ես, ինձ թողնում ես գնաս, հա? Չէ, սկզբում կգնամ կաշխատեմ, փող կվաստակեմ, հետո քեզ կկանչեմ կգաս։ Տենց ոնց կլինի, հա, Արսեն? Ես ուրեմն պիտի նստեմ սպասեմ, թե դու երբ ես փող ուղարկում։ Քո անձնագիրը փոխեցիր, իմը մնաց հինը, ինձ դեպորտ կերած պասպորտով Եվրոպայով ա թողնելու։ Բա ես ինչ մեղք ունեմ, ասում էի տունը կծախենք, փողը բոլորիս կհերիքի, բա ես ինչ անեմ, որ ձեր հարևան քերրի Միսակը տունը գրավա դրել, իր համար տրակտոր առել։ Հենա այդ, որ այդ խելա ռախվերդ գնաց բանակ, այդ տրակտորը ով ա քշելու, դու թե հետ մահու հերը։ Հերս հետ մահու չի, կարգի խոսահորս մասին։ Ասացս ենա, որ այդ տրակտորն էլ ամանալու այդ Միսակ քերրի կոչվածիդ։ Մինչև այդ տրակտորը Արմոս անբանավարա էր, թողնեն խապեն տանեն իրենց հողերի վրա չարչարեն, հիմա փոխվել ա, մեր Միսակենց, Վաչոյենց ու Սերգոյենց հողերը ընդհանուր են, մեր Միսակը տրակտորը կբանեցնի, համ տրակտորից մեր բաժինը կտա համել հողից։ Հա, այդ ենց հեքիաթներին հավատալով էլ մնացեք, բա ինձանից էլ ինչ եք ուզում, այն մարդ ես գնում եմ։ Փաստորեն ինձանից հեռանում ես, հա, Արսեն, ուզում ես ասես, որ մենք բաժանվում ենք։ Այն մարդ ես նման բան չասեցի։ Չասեցիր, բայց ես շատ լավ տեսնում եմ, ապրես Արսեն տղա, գնա, բայց իմացի, որ ես հետևիցդ չեմ վազելու, եղավ, ոչ էլ խնդրելու եմ ու աղաչեմ։ Տոկը վազես էլ, տոկը խնդրես էլ, այդ սարերի արևի տակ դեմքին մաշկը, որ պլոկվի, չորանա, այն ժամանակ կխնդրես էլ, տոկը վազես էլ, մը։ Գնա, գնա, դավաճան, մեկ այս տունը, որ ծախեինք էլ, դու ինձ չէիր տանելու հետըտ։ Է, աղջիկ ջան,
Dard mi ani. Mek arans kes yola gnatsughi chi. Urel gna inch el ani meka galue peshitset garchi. Armo, du seran nstaran icharara. Te ce herikes mer krishitski chasnes. Artyom nekela yerevi aghavnu du karinein tanuma antrutsyan. Kheri misak. Chneghanas, bayt yes khnamut chem entrelu. Avelin asem, entrutsyan chem gnalu. Voch mekin el chem entrelu. Cu gors nu, Armo jan. Բարև ձեզ, պարոն Գրիգորյան. Բարև տղա ջան. Պապա, ես ու Արտյոմը գնանք ընտրենք ու գանք. Հորդ գործերը ո՞նց են. Բայց ինչի աղավնուն էլ չեք տանում, որ ընտրի. Դե ինքը ասեց, որ ձեր հետ է ուզում գա. Հա, դե լավ, որ ուզում ա, ուզում ա. Դե դուք գնացեք, մենք մի քիչ հետո կգանք. Պասպորտը, ինչ եղավ? Վերջի օրն ա, անկում ա լինելու, անկում! Կներ ես էլի նանի ջան, ինչ ես հակառում, ինչ անկում, ինչի մասին ա խոսքը? Այս էլ մնացականում։ Դե, ասա նանի ջան, ինչ անեմ, այդ գյուղացիները ուրանում են ինձ։ Ախր ինչ եք է խարդվել իրար, այդ քվեարկությունը փակ չի լինելու։ Դո մեր գյուղացիների փակը բացը որն ա, դրանց մտքինը ճակատին ա գրած։ Դրանք ինձ ձեն չեն տա, անցնելու են արշակի կողմը։ Անկում ա լինելու, անկում։ Նահապետի ոսկորները աղբոր տղուն ուժ են տալի։ Կարինե, արի գնանք ետեղ նստենք զրուցենք։ Տուն չեմ ուզում գնանք, ես քո հետ կարևոր բան ունեմ խոսելու։ Արտյոմ, բայց պապային ասեցի գնում ենք ընտրենք ու գանք։ Ընտրենք, ընտրենք, թքած ունեմ ես այդ ընտրությունների վրա։ Ես եկել եմ, որ քեզ տեսնեմ ու խոսեմ, այդ ընտրության գնալը առիթ էր։ Արդյոմ վաղ գցեցիր սրտումս, ինչ ա եղել։ Ոչ մի բան էլ չի եղել, բայց կարա լինի, մենք պիտի խոսենք։ Կգնանք անտառի փեշին, միանկատ տեղ կնստենք, կխոսենք, ոչ մեկ մեզ չի նկատի, բոլորը գժված են այդ ընտրության թեմայով։ Լավ, բայց մինչև այդ տեղը հասնելը գոնե կասես իմանամ ինչ ա կատարվելու, վախում եմ արդեն։ Մինչև հասնելը չեմ կարա, բայց մի վախեցի, վախենելու բան չկա։ Լավ։ Աղջի աղուն, ես շորալով գնում ես, որ խնամու ձեն տաս։ Բայց ձեր ընտանիքից բացի ոչ մեկի սրտովը չի։ Թե որ ձեր սրտովը չի, մնացի Կարայանի աղախիները հազար տարվա ընկերուիս։ Հլե ինքն էլ ա ձեզ շատ։ Ինչ Կարայան, մենք երրորդ ուժի կողմնակիցներն ենք։ Աղջի, կողմնակիցս որնա։ Ասա շատ պարքեր ունեմ խանութում, հույսել ունեմ, որ չեղ յարա անելու։ Թե ճանապարհին մեկի հետ է լեզուդ թրչեցիր, ինձանից չնեղանաս։ Հետ եմ դառնալու։ Չէ Արտյոմ, ես նման նենք բան չեմ անի պապայի հանդեպ։ Ի՞նչ նենք բան։ Ես էլ իմ հոր սիրտն եմ կոտրում, բայց դե կհաշտվեն, կհամակերպվեն, ուրիշ ինչ պիտի անեն։ Ոնց կհաշտվեն, կհամակերպվեն։ Պապան կամ ինֆակ կստանա, կամ քեզ դատի կտա։ Ոնց թե դատի կտա։ Ա դու չես ասի, որ սիրում ես, որ քո կանքով ես հետ ես եկել։ Ես քո վրա հո ուշ չեմ գործադրել, Կարինե։ Գիտեմ, կասեմ, բայց
Պապան ներս գցող մարդը ամուտից կմեռնի։ Լավ, ես վիճակը քո դուրը գալիս, հա։ Հմ։ Ասա։ Մեկ զուգարանի համար, մեկ մեռելի, մեկ ընտրություններ։ Հերիք չէ տածիկեն։ Ինչքան մենք թույլ տանք, որ մեզ տանջեն, կարինե։ Հմ։ Չգիտեմ արդյոք, բայց քո ծնողներն էլ չեն ների, որ իմանան, թեթև սոլիկի նման վեր եմ կացել ու հետդ փախել եմ։ Կարինե։ Կարինե, ինձ լսի։ Դու չես ուզում, չե՞ Մոսկվա գնալ։ Ուզում ես այստեղ մնալ, չէ՞։ Գիտեմ, որ չես ուզում ուրիշ երկրում ապրել, ես էլ չեմ ուզում, բայց հերը ստիպում է։ Կարինե, հասկացի, մենք էս արարքով իրան կհասկացնենք, որ ես չեմ ուզում Մոսկվայից թունակի մի կատն էլ առաքել։ Մենք իրավունք ունենք որոշելու որտեղ ենք ուզում ապրենք։ Արդյոք հաստատ։ Ուրեմն երթվի, երթվի ինձ, որ մենք ոչ մի ուրիշ երկիր չենք գնալու, երթվի։ Երթվում եմ, ես չեմ ուզում գնալ, ու չեմ էլ գնալ։ Լավ, դե դեպքում ոնց ասես տենց էլ կանում։ Լավ, ուրեմն լսի, իմ մեքենայով գնում ենք Երևան, ընկերոջս մոտ, ինքը արտասահմանում է բանալիների մոտը։ Կարինե, այս գիշեր գնում ենք։ Լավ, ես մամային կասեմ ու կգնանք։ Ինչ ես խոսում, մամատ քեզ հետ կհամոզի։ Արդյոք ես չեմ կարող առանց ոչ մեկին ասելու վեր կենամ ու հետդ գամ։ Խրե, հասկացի, մամատ քեզ հետ կհամոզի ու մեր պլանները կձախողվեն։ Ամբրի լավ չէ Երևանի զանգես ասես։ Ո՞նց զանգեմ ասեմ, զանգեմ հեռախոսով ասեմ, որ փախնում եմ, այն էլ պապային արդյոք։ Լավ, ես գիտեմ ինչ պետք է անենք։ Աստիդա, արի սուչուտ արի, համարդի պաստերի դեմները ապսել է չկա։ Արի, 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 Աչկետը լույս լինի, ախպեր ջան։ Ապրիկ, Հակոբ ջան, ապրիկ, ապրիկ, ապրիկ։ Բարի ծառայություն, տղա ջան, լավ կծառայես։ Նստեք, Հակոբ ջան։ Բարով գնա, բարով գա։ Ապրես, Պետրոս ջան, նստեք, նստեք։ Տղա ջան, պինդ կաց։ Մենք էլ մեր ժամանակին եք ծառայել, էլի։ Ուլան ու դեմ, որ ես ծառայում էի, այ պայմանները շատ վատ էին։ Շատ վատ է։ Ինչ էլի վաճում, ես ա խորովածը գնում։ Սենց որ վրա վրա խմես, շարքից շուտ դուս գնաս։ Դե շարքը մնաց։ Ես վաղուց եմ շարքից դուս եկել։ Ինձ էլ օբան դեղտել։ Լավ է վաճում։ Պետք է թողելի։ Արի Արմոյի ուրախությունը չհարանեք։ Երկաց, երկաց մի լավ կենաց ասա, թե տղեն ուրախան։ Կաս, կաս, հետո, հետո, հետո։ Ահա, խորովածն էլ գնաց։ Ես էլ խորովածը, Միսակ ջան, մի դեմ ազատի, այդ կանֆետը ինքով տար, ապրես։ Հարգելի Նուշիկ ավանցիներ, հարգելի ժողովուրդ, եկեք մենք բոլորս միասին խմենք մեր Արմոյի կենացը, բոլորս միասին իրան ցանկանանք բարի ճանապարհ, բարի ծառայություն, բարի վերադարձ, մեր գալուստ աղբյուրներ առողջություն, համբերություն, որ իրա տղեն ծառայի կա ասի իրան, որդին, պտի հոր կողքին, եթե ոչ միայն ծառայություն, մեր գյուղի պատիվ պարսել պոյս, Արմուջա։ Բարով գնաց, բարով կաս։ Արմոջը, կեզ բարի ծառայես ու տղաջը, գնաց։ Արմոջը, կեզ բարի ճամփախտը ջան։
ջան։ Տրաստոր քշողը տանգել կքշի։ Չվախես։ Բարո ջան։ Բարո գնաս, բարո գաս։ Ճանապարհ եք, տնաշեններ մի քիչ աշխուժած եք, վայ։ Տաքսին հետևներից եք ելա։ Ես իրանց ասելու բան չունեմ։ Խնդրում եմ, Աչու ջան, երեխիս հետ խրով մի մնա, քենչ քշես, սիրտը կոտրած չգնա երեխիս։ Դու էլ պետք է նստես, նստի, ուզում են գնան, ուզում են չէ, նստի։ Չէ, դու ինչ ես ասում, միարը, ես գնում եմ ճամփու դնեմ, ես հետ երեխի մերն եմ, այդվա, ես չեմ կարող այդպես, թե դու կարող ես հետ կո գործնա, բայց տես Աչու տղա, չփոշման ես։ Խաթում գնա։ Աչու ջանը մեռն է, արի գնա։ Գնա։ Աչու, վեր կաց գնա երեխեքին ցանկուդիր, գնա հրաժեշտ։ Աչու գնա։ Աչո գնա հրաժեշտ ուր երեխեքին ասեցի։ Այդ լինելու բան չի, չի խոսես։ Ուրեմն տես թե ինչ եմ ասում։ Եթե հենց մի ինչ չլսեցիր ու չգնացիր տղուտու հարսիդ բարի ճանապարհ մաղթելու, ուրեմն էլ իմ անունը չտաս։ Ուր հավիտյան ես քեզ չեմ ների։ Իմացի, որ Միսակ անունով էլ հարևան չես ունենա, եղավ։ Դու այդպես ինձ հետ մի խոսի, հա։ Եղավ։ Դու շատ լավ գիտես, ես ոնց եմ վերաբերվում, ու ինձ մի վախեցրու, ես վախեցողը չեմ։ Եկարդ պապջան։ Գնակ բարո։ Չի գիտեմ, էլ կտեսնում ենք թե չէ։ Բարով գնակ։ Ты хорошая. Береги моих детей.
ցավը տանեմ։ Խնդրում եմ։ Ես ամբելիս տուն ուղարկի թողա։ Սակենք տուն ու դեր դա մամա։ Փորձեմ, ոչ։ Հա։ Давай быстрее. Опаздываем, Вер. Ուշադրություն մի դարձր, աղջիկ ջան, ամենշլա, մի աբրաշեն իմանը, ունաս վարմենի գվարյատ, բյանի չլավ եք իլի պլաչը տիլի, գնակ ու ճապով, աղջիկ ջան, գնակ, գնակ, ինչ է աղել, պապ, ինչ է կատարվում ստեղ, իմ խեղջ ու հպարտ վաճակա։ Ե պրիվիզո վաշվ վնուկը, ե բիշակ։ Վաճական դողջը ռաստի ռյադմ սվամ։ Սուտ ես ասում, ես ամեն ինչ գիտեմ։ Իրանունը վաճական չի, Սլավիկ։ Его зовут Славик! Нет, его зовут Вачаган. Какая разница, что написано в паспорте? Он вырастет настоящим Вачаганом. Կարծում ես ես հոգի չունեմ, հա։ Կարծում ես ինձ համար հեշտ է, հա, պա։ Ես չեմ կարոտում, հա, ես չեմ տանջվում, հա։ Բայց դե ինչ կարող ունեմ։ Ստեղ ապրել անհնար է, պա։ Դժվար է, դժվար, պա։ Я верну вашего внука, сын. Я обещаю. Очень скоро. Правда, я не знаю, когда, но скоро. Я вас очень полюбила. Это место, деревню, здешних людей. У коро очень опасная работа. Я от страха умираю, пока жду его с работы. Я не знала, что у нас есть такой чудесный дом. Яблоневый сад. Мы вернемся. Берегите себя. Ես ընտրության չեմ գալու, գյուղապետ ջան։ Երեխե ջան, էդ լնելու բան չի։ Էդ ուզում եք իմ ընկերոջ սաղ-սաղ գերեզմանի չենցնեք։ Հարգելի Նուշիկավանի ժողովուրդ, ավարտվեց ընտրությունները, կարդում եմ արդյունքները։ Ինչ ա եղել խաթուն։ Կարինեին ինչ ա եղել։